Արմեն, հələ մի հատ նայ, այդ բամբանյակեկից որ մեկը վերցնենք, լավ, հələ սպասական որը վերցնենք։ Կարող է նա չի։ Լսի, էսի դիշովի անկոպ ախպորդ էսի կտանենք Մարաշին ճոխա, էսի կտանենք սյո։ Привет, Ժան ջան, շնորհավոր ցավը տանեմ։ Էն ում տղեն ա, հլա արի տես ձմեռ պապին պես ինչ ա տերին, տղա արի հլան։ Շոնում, էս շուբեն դե ծնունդիս Արմենը տվեց։ Աղջի մեռած, էս ինչ սիրուն ես զարդարես, ֆինդուֆլիշկեքը մենակ դու կանեիր։ Մի հատիկ կդնես, շատ չդնես, էլի մի հատիկ, всё, всё, մի հատիկ։ Վայ, թող։ Հա, Ժան, լիստը շատ լավ ա եղել։ Աղը բա։ Շատ համով ա։ Ինձ էս իշվի քյուֆտե տա հետաքրքիր էր, հիմա փորձեմ էլի ոնց վերցնեմ, լավ մոտերով ու կներես էլի։ Ես իրա մեջ պոպոկել եմ անում, հələ մյուսին հələ կփորձես, այ սենց բան ա ստացվում։ Ժան, դե երեկ էլ գնացել էինք Արմենի պետի տուն։ Տենց ճոխ սեղան ես չէի տեսել, ուրեմն կրակադիլը մեջտեղը դրած, բերանը բացած, բերանի մեջ է սիրամարգի կտուցով սենց։ Սպասի, ես հեսա օգնեմ, իրար հետ հավաքենք, թող։ Մարաշին վերջն Էդ էլ ա իմ սիրածը։ Հա, ողջի սուս, մենք տուն ունենում ենք, էդ մի օրն ա տևում, սեմուշկի նման չրթելով եթում են։ Էսանք այնքան համով, ասենց ֆստխով բանով լիքը սենց մեջը լցած։ Արմեն, կարող ա հելնենք, բայց ուշ ա, մամա ինձ է պտի մտնենք։ Վայ, մի քիչ էլ Հա, Ժան ջան, հելնենք արդեն, մամա ինձ է պտի մտնենք։ Մեկա կտեսնվենք էլի նոր տարի, ոնց էլ մի։